Պացիենտները ինչ իրավունքներ ունեն։ Իրականում պացիենտները բավականին մեծ ծավալի իրավունքներ ունեն, որի մասին շատ հաճախ տեղեկացված չեն լինում։ Տեղեկացված համաձայնությունը հիմա արդեն մեր նոր օրենսդրության համատեքստում ունի առանձին կարգավորում օրենքում, եւ դա միջազգայինորեն ճանաչված ոչ թե իրավունք է, այլ սկզբունք է։ Տեղեկացված համաձայնությունն իրենից ենթադրում է, որ երբ անձը դիմում է բուժհաստատություն, կոնկրետ բժշկի կամ բուժհաստատություն, վերջինս իրավունք ունի տեղեկանալու իր խնդրի մասին։ Շատ դեպքերում նաև բժշկական սխալը գալիս է այն տեղից, որ տվյալ հաստատությունը չի ստացել համապատասխան լիցենզիա ու չունի համապատասխան մասնագետներ։ Այստեղ խնդիրը ոչ թե այն է, որ լիցենզիայի մեջ ներառված չէ նման ծառայությունների մատուցումը, այլ հենց լիցենզավորման կարգն է ավելի մեծ խնդիր, եւ առավել մեծ խնդիր է այն, թե ինչ ծառայություններ են ենթակա լիցենզավորման, որովհետեւ յուրաքանչյուր տեսակի ծառայության համար առողջապահական ոլորտում պետք է առանձին տեսակի լիցենզիա ստանաս։